Բարև ձեզ։ Այսօր խոսելու ենք վարորդների իրավունքներից, հարց, որի հետ կապված մեզ դիմում են շատ, բայց մենք չենք զբաղվում խնդրով եւ հորդորում ենք դիմել մեր լավ գործընկերներին, եւ այսօր հյուրընկալել եմ այդ լավ գործընկերներից մեկին, իրավաբան, վարորդների իրավունքների պաշտպան Մհեր Հակոբյանին։ Բարև ձեզ, պարոն Հակոբյան։ Բարև ձեզ։ Անընդհատ խոսում են երթևեկության կարգավորումներից, պարեկային բարեփոխումներ, չգիտեմ, քաղաքի բեռնաթափելու նպատակով կարմիր գծերի թանկացումներ եւ այլն, եւ այլն, ասֆալտի որակ, ասֆալտապատում, գծանշում, չգիտեմ ինչ, բայց ունենք այն, ինչ ունենք։ Մեկ, համարում եք բարեփոխված թե ոչ, առաջի հարցը, եւ եթե չեք համարում բարեփոխված, այս վիճակի պատճառը որն է ձեզ։ Շնորհակալ եմ հրավերի համար, հուսով եմ առիթ կլինի եւ ձեր ստուդիայում ես եւս էլի կլինեմ, սա մեր առաջին հանդիպումն է։ Իրականում խնդիրը շատ խորքային է եւ կարելի ասել, որ մեր հետ գալիս է մեր անկախության ողջ ընթացքում Հայաստանի անկախ հանրապետությունը այդ վարորդների հետ կապված իրավանորմերը, այդ թվում եւ վարչական իրավախախտումները վերաբերել օրենսգիրքը ժառանգություն ստացավ խորհրդային Հայաստանից եւ ցավոք անկախության արդեն 35-րդ տարին է ընթանում, բայց մենք դեռևս չենք ազատվել այդ խորհրդային նորմերից։ Խնդիրը ինչու՞մն էր կայանում, որ խորհրդային իրավակարգում ընդհանրապես վարչական իրավունքը ավանդականորեն երկրորդ դերի վրա էր եւ այդքան լուրջ տեղ չէին տալի վարչական իրավունքին, ավելին, քանի որ ինքը որոշակիորեն ավտորիտար տարրեր ունեցող երկիր էր, երբ որ պետությունն է սենց հրամայող, էս քաղաքացիական մեծ հաշվով այդպես լայն իրավունքներ չուներ, ամեն ինչ սենց պարզ կարգավորում էին տվել եւ ապրիորի ենթադրում էր, որ եթե պետությունը քեզ տուգանեց, ապա շնորհակալ եղի, որ քրեական չեն հարուցել, գնա խելոք տուգանքդ մուծի եւ այլն եւ այլն։ Հիմա քանի որ 91 թվականից հետո մենք ժողովրդավարական, իրավական, սոցիալական, ինքնիշխան երկիր ենք կառուցում, պարզ է մեր սահմանադրական նորմն է հիմնարար, անձի դերը մեծացավ։ Անձի դերը երբ որ մեծացավ, բնականաբար անձի դիմադրությունը եւս մեծացավ պետական մարմնին, այսինքն այդ պարզ կառուցակարգը, որ խորհրդային հասարակարգում գործում էր, քեզ տուգանեցին գնա խելոք մուծի թե չէ, այս դեպքում հանկարծ անձը ասաց՝ ոչ, ես ունեմ իրավունքներ, դու ունես պարտականություններ, բարի եղի, պատշաճ վարչարարություն արա եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Այս խնդիրը, որը մենք հանդիպեցինք 91 թվականին, ցավոք մեր անկախության այդ երկար տասնամյակների ընթացքում այդպես էլ չլուծվեց, եւ որպեսզի մարդիկ պատկերացնեն, նույնիսկ հենց հիմա, երբ որ մենք խոսում ենք, մենք առաջնորդվում ենք վարչական իրավախախտումները վերաբերել դեռևս խորհրդային Հայաստանի օրենսգրքով։ Այսինքն, այնտեղ խորհրդային հասարակարգն է պաշտպանվում եւ այլն եւ այլն, ինչ որ աբսուրդ է։ Դե պարզ է, մեր օրենսդիրը շատ առաջնային նպատակներ ունեցել, չի հասցրել նոր վիվ օրենսգիրք ձևավորել, թեև ես պնդում եմ, որ դա ամենևին էլ այն հետին նպատակներից չէր եւ մեր բոլոր քաղաքացիները վարչական իրավախախտումները վերաբերել օրենսգրքին ավելի շատ են շփվում, քան նույն քրեական օրենսգրքին։ Բարեբախտաբար հանցագործներ չենք, քիչ մարդ է քրեականին առիթ ունենում շփվելու, իսկ ամեն օր, հիմա ձեր ստուդիա գալուց, երբ որ ես մեքենայով եմ եկել, ես արդեն ռիսկ ունեմ շփվել վարչական իրավախախտումները վերաբերել օրենսգրքին։ Սա մեկ խնդիր։ Երկրորդ խնդիրը, մեր մի հատ լավ օրենք ունենք, որը 2000-ականների սկզբին ընդունվեց, 2003 թվականին, վարչարարության հիմունքների եւ վարչական վարույթի մասին օրենքն է։ Շատ լավ օրենք է, ես երբեմն առանց չափազանցնելու ասում եմ, որ դա Հայաստանի անկախ հանրապետության ամենալավ ակտերից մեկն է, օրենսդրական, ընդ որում լավ է եւ իր բնույթով, այսինքն մարդակենտրոն է, համապատասխանում է ժողովրդավարական չափանիշներին, իրավական պետության եւ այլ եւ այլ եւ այլ, եւ ինքը որպես իրավական տեխնիկայի առումով շատ լավ գրված է, այնտեղ շատ լավ մեխանիզմներ են, պարզ է գրված, հստակ է, շատ հարմար եւ գեղեցիկ օրենք է, թեեւ ցավոք 2010-ականներին որոշ փոփոխություններ եղան, որ իր որակը մի քիչ խունացրին, ցավոք 20-ականներին էլ հիմա արդեն նոր փոփոխություններ են նախատեսվում, որ ավելի է իրան ձգտում անորակ դարձնել, բայց նույնիսկ դրանով հանդերձ ինքը մի գլուխ բարձր է շատ այլ օրենսդրական ակտերից։ Ահա, սա էլ երկրորդը։ Ոլորտը կարգավորվում է նաև դեռևս 2007 թվականին ընդունված Հ կառավարության 955 նվ որոշմամբ, որը վերաբերվում է երթևեկության կանոններին։ Ահա, այս երեք իրավական ակտերն են։ Առաջինը վարչական իրավախախտումը, դա ըստ էության նյութական նորմն է, որոշակի պրոցեսուալ, նաև վարչարարության հիմունքները հիմնականում պրոցեսուալ նորմն է եւ նյութական նորմի բլանկետային տարրը նաև, այսինքն ավելի մանրամասն տարրը նաև այդ կառավարության որոշումը։ Հիմա այստեղ խնդիրն ինչու՞մն է։ Ցավոք, մեր իրավական համակարգը միանգամից մի քանի խնդիրների առջև կանգնեց։ Նախ միանգամից բարդացավ ոլորտը եւ օրենսդիրը չկարողացավ դրան պատշաճ արձագանքել։ Միանգամից, գիտեք, օրինակ խորհրդային ժամանակաշրջանում կանգ առ է կատարել երկրորդ շարքում։ Հասկացությունը կարծես թե հստակ էր, ոստիկանը գալիս էր իրեն սովետական մոտոցիկլով կանգնում էր, ակնհայտ է երկրորդ շարքից, ես ոստիկան եմ, դու քաղաքացի ես, շնորհակալ եղի, որ ավելի վատ բան չի լինում քո հետ, տուգանքդ մուծի կամ դուր դակեմ գնա։ Հիմա նման անորոշությունները տեղափոխվեցին անկախ Հայաստան, որտեղ նոր տիպի քաղաքացի է գործում, նոր դատական համակարգ, նոր հարաբերություն, եւ հանկարծ քաղաքացին ասում է հարգելիս, մի հատ ինձ ցույց տուր այդ երկրորդ շարքը որտեղ է եւ ընդհանրապես ինչ է։ Այսինքն ես այս օրինակի վրա ցույց տվեցի, որ ինքը օրենսդրական նորմը թերի է։ Հաջորդ աստիճանում իրավակիրառողը, կոնկրետ դեպքում իրավապահ մարմնի աշխատակիցը, այսինքն պարեկային կամ այլ ոստիկանը, հաճախ ցավոք չունի բավարար մասնագիտական գիտելիքներ, որպեսզի պատշաճ արձագանքի իրավիճակին։ Նույնիսկ հիմա այս պարեկային ոստիկանությունում իմ լավ ընկերներն են շատերը, ողջույններ իրենց, պարեկային ոստիկաններից, եւ բնավ չեմ անձնավորում, բայց կա կադրային լուրջ խնդիր։ Եվ այսպես օրենքը անորոշ է եւ սխալներով լի, իրավակիրառողը հաճախ չունի պատշաճ մակարդակ, որպեսզի պատշաճ ֆիքսի իրավիճակը։ Սա ինչպես ասում են, սակայն դժբախտությունների դեռևս ուղիղ կեսն է։ Ես ուզում եի ասել միայն իրավական խնդիր ունենք, իրավական։ Չէ, ես մոտենում եմ, սա իրավականից ես մոտենում եմ, վերջը իրավաբանի հետ եք զրուցում։ Հաջորդ խնդիրը դատական համակարգը։ Ուրեմն ես ինձ ճանաչողները գիտեն, որ հեսա կլինի երևի արդեն 9-10 տարի, որ ես ոլորտի մեջ եմ 2016 թվականից, եւ պատասխանատու կարող եմ հայտարարել, որ մեր դատական համակարգում պայմանական ասած եւ ամենայն ողջույն իմ դատավոր ընկերներին, եթե ունենք 10 դատավոր, ապա կարող է լինել 15 հատ կարծիք։ Այսինքն ինչքան դատավոր, այդքան կարծիք եւ մի բան էլ դեռ ավել, սա կատակով եմ ասում, բայց որպեսզի մարդիկ հասկանան։ Այո, այո, գիտեք, ես դա դրան դեմ չեմ։ Եւ ասեմ շատ իրոք անհատ, վառ անհատ իրավաբան անհատներ կան դատավորների մեջ, վառ անհատականություններ են։ Գիտեք, մեկ ուղղակի դատավորները վառանձիկ չեն, բայց ինձ հետ երբ որ շփվում ես, վառ անհատականություններ են եւ առաջնակարգ իրավաբաններ են որպես կանոն։ Եվ հաճախ այնպիսի իրավական լուծում է տալիս մի իրավաբանը դատավորը եւ մյուս իրավաբան դատավորը, որ սենց երկուսն էլ կարծես թե ճիշտ են, եւ նույնիսկ լինելով դու իրավաբան դժվարանում ես։ Մի հատ դասական օրինակ բերեմ, որը շատ եմ սիրում բերել, այ հիմա մարդիկ կպատկերացնեն։ Երբ որ հրապարակից մտնում ենք Սախարովի այսպես կոչված հրապարակ, այդ Նալբանդյան փողոցի հատվածը, հետո դուրս ենք գալի Նալբանդյանով շարունակում ենք, այն կողմից է գալիս է Պուշկինը, գնում է Վարդանանց։ Ուրեմն 2010-ականների ողջ երկրորդ կեսին մի հատ մեծ վեճ էր գնում մեր վարչական դատարանում, թե արդյոք այդ Սախարովի հրապարակը հրապարակ է, թե խաչմերուկ։ Ուրեմն երթևեկության անվտանգության մասին օրենսդրությունն այնքան անորոշ ձևակերպում է տալիս խաչմերուկ հասկացությանը, որ հիմա ես եւ դուք եթե գրիչը եւ թուղթը վերցնենք, այդ 4 տողը կարդանք եւ մի հատ բանասերը կողքներս նստի եւ փորձի դա բացատրել, չի կարող։ Ուրեմն մոտավորապես եմ ասում, 20 դատավորից 15-ը ասում էին, որ դա հրապարակ է, այն 5-ը ասում էին, որ դա խաչմերուկ է։ Ուստի սա կարևոր է ինչի, որովհետև մարդուն տուգանում էին կանգ առ է կատարել խաչմերուկ ձևակերպումով։ Այն դեպքում, երբ որ մարդը կանգնած էր Նալբանդյանից որ բարձրանում ես, այն աջ անկյունում, այն սև շենքերի անկյունում, օրինակ իմ կարծիքով դա հրապարակ է, խաչմերուկ չէ, որովհետև օրենքի ձևակերպումն ասում է, պարզ օրինակ, խաչմերուկ է երկու ճանապարհների եզրերից հատման այն մեջտեղի քառակուսին։ Ասենք շախմատի տախտակի, դա է մնացածը խաչմերուկ չէ։ Ես տենց եմ հասկանում, բայց դատավորների մի զգալի մասը ասում է ոչ, երբ որ ճանապարհը լենացավ, դա էլ է խաչմերուկ։ Ես ասում եմ օրենքից դա չի բխում։ Ու այդ մեծ վեճը գնաց Սախարովի հրապարակով, հասավ վերաքննիչ դատարան, մասամբ հասավ վճռաբեկ դատարան, եւ Նիկոլյան համաներումը, որն եղավ 18 թվականի ամռանը, հիշում եք, միանգամից կտրեց, ու մենք տենց էլ չիմացանք վճռաբեկ ինչ կարծիք ունի դրա մասին։ Եվ այսպես դատական համակարգը արդեն երրորդ աստիճան է, միասնական կարծիք չունի։ Չորրորդ խնդիրը, դատական համակարգը շատ դանդաղ է արձագանքում։ Հիմա նայեք, էլի օրինակ բերեմ։ 2023 թվականին հունիսին սկսեցինք այս լուսաթափանցելիության գործընթացը Արսեն Թորոսյանի թեթև ձեռամբ։ Հիմա նոր, այ հիմա հունիս ենք, չէ՞, այ ուղիղ 2 տարի։ Ուրեմն նոր հիմա վճռաբեկը ասեց, որ 2023 թվականի հունիսի 1-ից մինչև 2024 թվականի ապրիլի 4-ը գրված բոլոր ակտերը սխալ են։ 23-ի հունիսի 1-ից 24-ի ապրիլի 4-ը։ Ինչի ապրիլի 4-ը, որտեղ այդ օրը օրենսդրական փոփոխություն եղավ, նոր տիպի ակտեր սկսեցին ծնվել, այսինքն, նայեք ինչ հսկայական ռեսուրս ծախսվեց։ Մարդը գալիս է իմ մոտ, ասում էր, բողոքարկեմ լուսաթափ, ասում չգիտեմ, ես ունեմ դատարանում հաղթածներ, բայց դա դեռ վերջնական չի, 25 դատավոր կա վարչական դատարանում, վերաքննիչ ատյանում կային 5 կազմեր, ամեն մեկը 3 դատավոր, վճռաբեկի կարծիքներ չգիտենք։ Հիմա ես քեզ ինչ ասեմ, բայց հիմա ես արդեն գիտեմ, որ 23-ի հունիսի 1, 24-ի ապրիլի 4 այդ արանքում մենք 100% հաղթել ենք, այսինքն պետությունը այստեղ 100% սենց սխալ բան արեց ու հսկայական ռեսուրս միջոցներ ծախսեց եւ միտքս սենց վերջացնեմ։ Դատական համակարգը դանդաղ լինելը հսկայական խնդիր է առաջացնում։ Հիմա այդ նույն լուսաթափանցելիության խնդիրը ապրիլի 4 մինչեւ այսօր, 24 ապրիլի 4, 25 հունիսի 1, 80% մոտավորապես արդյունք ունենք։ Դե հիմա մարդը գալիս է ասում է, լուսաթափանցելիությունն է, բողոքարկեմ թե չէ։ Ասում ես, եղբայր, զուտ ստատիստիկ 10-ից 8-ը պարտվում է պետությունը, բայց քոնը կարող է ընկնեն երկուսի մեջ։ Իսկ եթե դու մի հատ ես բողոքարկում, քո բախտը կարա չբերի, բայց եթե դու 10 հատ ես բողոքարկում, ստատիստիկ 8-ը կկրես զուտ։ Ու սրան գումարվում է եւս մեկ հաճույք, որը ցավոք 2020 թվականին պետությունը կախեց մեր վրա, այդ չարաբաստիկ տուրքերի թեման, որը առանձին թեմա է։ Առանձին թեմա է։ Միտքս վերջա, եթե ուզում եք անդրադարձ անելու եմ սրան, բայց հարցի բուն Էսի իրավական կողմն է։ Հասկացա, ձեզ հիմա տեսեք, մի դիտարկում եմ ուզում անել, ի դեպ ասեմ, որ նաև ուրախացրեց ինձ ձեր դիրքորոշումներից հատկապես այն հատվածը, որ մենք ունենք վառ անհատականություն հանդիսացող պատասխանատու հայտարարում։ Դատավորներ, ես առաջի թողարկումն էր մեր, իմ հյուրը Սիմոնյան Տարոնն էր, փաստաբան, ու երբ առաջի անգամ Տարոնը Սիմոնյան ասաց, մենք ունենք լավ մտածող, իսկապես իրավունքի ոգին, տենց հասկացող, տենց տողերի արանքում բան տեսնող դատավորներ, ես ասում եի, գիտեք, այդ վերջին տարիներին մենք մենակ վատ բաներ ենք լսել դատավորների մասին, ու սենց լավ բան, ու երկրորդ անգամ ես երևի թե վերջին 4 տարվա մեջ երկու անգամ եմ լավ բան լսել, երկուսն էլ էս տաղավարում ա եղել, ու շատ իրավականը եթե դիտարկենք հարցը սենց, տեսեք, հարցադրումը երթևեկության վիճակներ, եթե հիշում եք, այս իրավականը որպես կոմպոնենտ բնականաբար առաջին տեղում գալու է, բայց առանցքային դերի եւ նշանակության մեջ, օրինակ, եթե տոկոսի փորձենք բաժանենք, կարանք ասենք, որ կարգավորումները 80 կամ 90%-ն են, որ այս վիճակն է, մնացածը թե ոչ։ Հարգելի Բաբկեն, մի պահ նախորդ թեման էլ շարունակենք։ Ես աշխատում եմ վարչական դատարանի հետ հիմնականում եւ մարդիկ ինձ թող ճիշտ հասկանան, սա այլ մոտիվներով արված չի, պատասխանատու հայտարարում եմ։ Հայաստանի Հանրապետության վարչական դատարանի դատավորների կազմի ճնշող մեծամասնությունը առաջնակարգ իրավաբաններ են եւ լավ վառ անհատականություններ։ Ընդ որում համարձակ մարդիկ են, որոնք հաճախ ի վիճակի են վերցնելով իրենց վրա բացասական էֆեկտը պետությանը ասել ոչ։ Հիմա գիտեք, մարդիկ սովոր են ասել, այ դե դատավորը էլի դե սենց սիրում են, չէ, ակնարկներով, բայց գիտեք, այդ դատավորի համար այնքան հեշտ է պետության որոշումը կնքել անցնել առաջ, լավ վատ չընել կառավարության հետ, բայց այդ մարդիկ այնքան պրոֆեսիոնալիզմ եւ անձնական ազնվություն ունեն, որ հաճախ իրենց վրա վերցնելով բացասական էֆեկտը, ասում են, ես սա չեմ ստորագրի եւ կնքի, սա մնալու է պատմության մեջ եւ դրանով օգուտ են տալի քաղաքացուն։ Թեման փակենք սենց, անկախ պրոֆեսիոնալ եւ ազնիվ դատավորը դա առողջ հասարակության գրավականն է եւ մարդու պաշտպանն է։ Հիմա վերադառնանք հաջորդ խնդրին։ Իրավական խնդիրները առանձին, բայց ցավոք ոչ գլխավոր մասն են կազմում այս պրոբլեմի, ցավոք ոչ գլխավոր։ Թեև ես գտնեմ, որ եթե իրենք չլուծվեցին, պրոբլեմները չի լուծվի։ Նայեք, կան տեխնիկական ընդհուպ մինչև խնդիրներ, տեխնիկական, գծանշումների հարցը, ճանապարհի որակի հարցը, ավտոմեքենաների հսկայական հոսքը, որը Երևան քաղաքում հիմնականում պտտվում է, երթևեկության կարգավորման նյուանսները։ Օրինակ ես հաճախ, ուղղակի սա իմ ոլորտը չի, դրա համար արդեն զգուշանում եմ։ Նայեք, սա շատ հաճախ օրինակ տեսնում ես, մի ինչ որ փողոցում երթևեկությունը 6 ամիս այսպես է, մեկը որոշում են Արշակունյաց, օրինակ Ագաթանգեղոսի Կրկեսի խաչմերուկի աջը։ Մի երկար ժամանակ փակ էր եւ սարսափելի մինչեւ Տաշի բանի խաչմերուկ, Փեթակի խաչմերուկ հասնում էր խցանումը։ Հետո որոշեցին աջը բացել եւ դա շատ լավ որոշում էր։ Հիմա էլ աջը մասնակի է բաց։ Հիմա գիտեք ասացես ինչ է, ստեղ պետք է լուրջ մասնագիտական մոտեցում։ Այսինքն պետք է սա գիտություն է, տրաֆիկը կարգավորելը դա գիտություն է։ Սա չպետք է փորձարկում ան։ Այ եկեք Իսահակյան փողոցը այսօր միակողմանի սարքենք, հələ նայենք ինչ կլինի։ Հետո եթե չարդարացես սարքենք երկկողմանի, միակողմանի սարքենք Մոսկովյան փողոցը, դες չի կարելի։ Սա գիտություն է, որն ունի իր կանոնները։ Լուսացույցների կարգավորումը ունի իր կանոնները։ Մենք բոլորս մեր ճանապարհին գիտենք, չէ, երբեմն դու աջ ես թեքվում, աչդ փակ է։ Նորմալ երկրում ես ինչքան գիտեմ, աչերը միշտ բաց են։ Երբեմն ես նայում եմ, օրինակ, այդ չարաբաստիկ աչերը, որ բացում են միշտ, դա թեթևացնում է երթևեկությունը։ Ավելի ես որպես վարորդ եմ լուծում ասում, ոչ որպես տեսաբան, սա որպես վարորդ։ Օրինակ, ես կարծում եմ, որ երբեմն պետք է հեծյոտնային, երբ որ դու աջ ես թեքվում, հեծյոտնի աչը մի քիչ ուշ բացի։ Այսինքն, պայմանական 2-3 հատ քո աչը բացի, նոր մի հատ հեծյոտնի։ Թող հեծյոտները հավաքվեն, հետո միանգամից անցնեն, կներեք ինձ հեծյոտներ։ Ես էլ եմ վարորդ, հաճախ ես էլ եմ հեծյոտն, իմ մայրը, քույրը, եւ նենց չի որ բոլորս ավտոյի մեջ ենք ծնվել, բայց հաճախ նայում ես Արշակունյաց փողոցի փեթակի մոտի անցումը։ 20-30 մեքենա կանգնում է, մի գեղեցիկ սեռի աղջիկ ողջույններս բնականաբար նման կանանց, իրեն շորելով եւ շողալով հանգիստ անցնում է։ Եւ այդ պահին բոլոր վարորդները նայում են եւ մտածում են հարգելի շուտ արա։ Սա արդար չի մի հոգին անցնի եւ 30 մեքենա կանգնի։ Այն դեպքում, երբ որ վերն գետնա հեծյոտնային անցում կա, մի քիչ վերև, փեթակից այն կողմ։ Այսպես նրբություն չկա։ Այ նրբություններից ասացիք, դու երթևեկությունից ենք խոսում, ես միանգամից հիշեցի միջազգային խորհրդատուն ավտոբուսների համար նախատեսված գծերի հարցը, երբ որ քննարկել էր, դիտարկել էր եւ առաջարկը տվել էր, որ փողոցներում անեն, ինչպես անեն, բայց չէր էլ մոռացել, հա, հատուկ տողով գրել էր, որ դա կամ պետք է միանգամից անել բոլորը, կամ ընդհանրապես չանել։ Ինչի, որովհետեւ պայմանական եմ ասում, հա, ինչ որ փողոց նեղացնում ես։ Եթե դու երթևեկությունը չես կարողացել կազմակերպես այնպես, տրանսպորտային համակարգը չես կարողացել կազմակերպես այնպես, որ մարդ իր մեքենան չհանի, այսինքն ինքը նախընտրի տրանսպորտով օգտվի եւ մի մեքենա պահակա շահագործվի։ Եվ մի պատ էլ նեղացնում ես, հոսքը ավելի ես նեղացնում են կողմի վրա, մի բան էլ խցանումն է շատացնում, ոչ թե թեթևացնում ես։ Այսինքն միջազգային խորհրդատուի տրամաբանությունը այն էր, որ բերեք լավ համակարգ, բնականաբար տրանսպորտի քանակը, շարժակազմերի քանակը մի փոքր կնվազի, այդ նվազելու հաշվին գիծը կտաս։ Մեր քաղաքային իշխանությունները հերիք չի առանց բարեփոխելու բերեցին։ Մի հատ էլ Աբովյան եւ Հերացու վրա, հա, բերեմ օրինակը։ Աբովյան փողոցի վրա այդ ժամանակ հիմա էլ, հա, այդ աջ հատվածում դեպի Պլանի գլուխ բարձրացողը բնակելի շենք կարելի ասել չկա, բժշկական համալսարանն է, տնտեսագիտական համալսարանն է, առաջի հիվանդանոցն է, մինչեւ անկյունը։ Ու բավականին մեծ քանակությամբ տրանսպորտ էր անցնում։ Ուրեմն Աբովյանի վրա ավտոբուսի գիծ չէին տվել, Հերացին, որ ամբողջությամբ բնակելի էր հենց այդ նույն զուգահեռ իրականության մեջ, Հերացու վրա բերել էին ավտոբուսի գիծ էին տվել։ Այսինքն ես ես դրա այդ առումով ասեմ, դուք վստահ եք, որ Հերացու ավտոբուսի գիծը հիմա կա։ Չկա, այդ եմ ասում։ Ես չգիտեմ, կարող է իրավաբանորեն կա։ Դա իմ տան ճանապարհն է, ես ամեն անգամ իմ գրասենյակից անցնում եմ Խանջյան, Հերացի եւ միաստիկանով բարձրանում եմ դեպի Ավան։ Հիմա ես երբ որ ամեն անգամ այդ թուներից դուրս եմ գալի եւ աջից Հերացին սկսվում է, տեղ նեղանում է, չէ, աջից ավտոբուս։ Ես օրինակ վստահ չեմ, մի կողմից կարծես թե կա։ Մյուս կողմից ուժեղ խցանում է եւ գայթակղությունը մեծ է, մի քիչ աջ անել, արագ գնա։ Մյուս կողմից նայում ես ավտոբուսի գիծ կա, բայց այնքան մաշված է գծերը, որ դու մտածում ես երևի իրավակիրառողը փոշմանել է տեղ գիծ անի, թողել է ուղղակի դրանք ինքն իրancs մաշվեն։ Բայց կարող է եւ կա։ Հիմա ես չգիտեմ, ես իրոք հստակ չգիտեմ, Հերացի հետ սկզբում ավտոբուսի գիծ կա թե չկա։ Բա ես օրինակ չգիտեմ կա թե չկա, բայց գիտեմ մի բան, որ հիմա մենք խոսենք, անպայման կպարզվի, որ մենք ենք մեղավոր, ինչի, որովհետեւ գործող իշխանությունը եւ այսպես ասած իշխանության երկրպագուները միշտ գտնում են ինչ-որ մեղավոր ինչ-որ պրոբլեմի, այսինքն բոլորը մեղավոր են, բացի պատասխանատուներից, ովքեր պետք է այս ամեն ինչը կազմակերպեն։ Միշտ է։ Համընդհանուր խնդիր է։ Համընդհանուր խնդիր է, այո, այնպես է, բայց հիմա շատ վառ է արտահայտված։ Ու այս կոնտեքստում օրինակ այդ հասարակության վրա գցելը ես միշտ հիշում եմ, որ 2000-ականների սկզբին, երբ որ գնում էի Վրաստան, մեքենաների գերակշռող մեծամասնությունը խփած էր, նորոգած էր։ Ավելին, ինձ թվում էր Երևանում երթևեկությունը վատ է, անկեղծ։ Հետո երբ որ տեսնում էի ոնց են սենց գալի առաջի գծից միանգամից մտնում չորրորդ գիծ, տենց անհասկանալի են, որ տպավորություն էր, որ ոչ կարգավորում գոյություն ունի, ոչ նոր գոյություն ունի, ոչ հսկող գոյություն ունի, նոր հասկացա խայտառակված երթևեկությունը որն է։ Հետո տեսանք բերեցին իրավակարգավորումներ ու մեղմ ասած այդ խայտառակ վիճակը չկա ու անընդհատ բոլոր մեքենաների ջարդածի հետքերն էլ չկա։ Հիմա որ մտնում ես, այսինքն բերեցին իրավակարգավորումներ եւ վիճակը փոխվեց։ Այդ թվում են ենթակառուցվածքները, որոնց մասին խոսում եք դուք։ Հիմա մեր մոտ օրինակ ես վերջերս նկատեցի, հա, նաև այդ թվում մարդակենտրոն մոտեցումներում շատ որ դեպքերում, հա, բերում են, որ տեսեք մարդիկ ոնց են հերթեր գեղեցիկ կանգնում հերթեր, մենք չենք կանգնում, այդ հերթը մտնում ենք։ Այ տեսեք, այս մեքենան որ սենց ելներ, սենց կլներ, այ որ դատանը սենց որոշում կայացներ, այս մոտեցումը ի վերջո կարգավորումը պետք է լինի, թե չէ, որովհետև այդ նույն վիդեոն որ ուշադիր նայում ես, հասկանում ես, որ այ մարդ, բայց էլ այնտեղ նայի ինչ խելոք է, ինքը րոպեն մեկ չի հայտարարում, որ ուշադրություն դռները փակվում են, որ բան լինի, այլ սպասում է, հասկանում է վերջի մարդը կմտնի, դռները կփակի, այսինքն համակարգ է դրել։ Կամ ճանապարհը, կառավարությունը շատ հանգիստ կարող հասկանալ, որ այս ճանապարհը իր համար կարևոր է, եթե դատանին ոչ մեկ չի խնդրե, չի միջնորդե հաշտության գնա։ Ինքնուրույն ինչ հիմքով է գնալու երկու հոգու միջև հաշտության, եթե կողմերից ոչ մեկը այդ հաշտությունը դիտարկելը չի քննարկել։ Հիմա հասարակության անելիքն է շատ, թե կարգավորումների լավ լինելն է կարևոր։ Նայեք, շատ բարդ հարց տվեցիք։ Իրականում հասարակությունը եւ պետական կարգավորում իրար հետ փոխադարձ կապի մեջ են գտնում։ Մի կողմից պետք է հասարակությունը պահանջի, մյուս կողմից էլ պետք է պետությունը դա կարգավորի։ Հիմա նայեք, մեր հայերս, օրինակ, ասենց մի հատ տրիվիալ խոսք կա, որ ես չեմ սիրում, ասում են հայերը օրենք չեն սիրում։ Իա, այդ նույն հայերը, որ գնում են Գերմանիա, անես մի հատ օրինապաշտ են դառնում, որ Գերմանիան, գերմանացուն կարող ֆորատան։ Հայը օրենք սիրում է, ուղղակի մեր հայերս, քանի որ բոլորս ունենք պրպտուն ուղեղ եւ անհատներ ենք խելացի, թող ներվին ձեզ ազգայինը, բայց այդպես է որպես կանոն։ Մենք հայերս ամեն անգամ, երբ որ մեզ իրավակարգավորում ես դեմ տալի, մի հատ չենք ասում, ճիշտ է եւ վերջ։ Մի հատ մեր ուղեղի միջով դա անցկացնում ենք, եթե ներքնապես դրա հետ համաձայնվեցինք, այդ օրենքը կատարում ենք։ Ցավոք մեր իրավակարգավորումներից շատերն այնքան աբսուրդ են, որ մենք ներքնապես ընդվզում ենք դրանց դեմ եւ սկսում ենք դրանց դեմ խոսել։ Հիմա նայեք։ Բայց ձեր ասածի չեմ ընդհատում, բայց հենց այսօր ենք այդ թեմայի շուրջ խոսել։ Իրավակարգավորումներ սիրող ենք եւ լավ էլ օրինապաշտ ենք, վառ ապա ցույցներից մեկն էլ հենց այդ ապայի ներդրումն էր, երբ որ դնելու տարին առաջի տարվա ավարտին 70% բան են ունեցել, մասնակցայնություն են ունեցել, այն դեպքում, որ աշխարհում դա բայց տեղը ներկայություն կա։ Չէ, նույն պարտադիրի պայմաններում այդ ծածկույթն ապահովելը, այդքան ըմբռնում 20-25% չի եղել սկզբի փուլում։ Հիշացրեք ապայի հարցով, ես մի քիչ հետո հետաքրքիր բան կասեմ, տեղը նրբություն կա։ Եվ այսպես, հայը իր ուղեղով քննադատական անցկացնում է։ Հիմա եթե դու հային, այս ամառվա շոքին, ԵԱՏՄ կարգավորումը լուսաթափանցելիությամբ բերում եւ դեմ ես տալի, որը Լենինգրադում եւ Մուրմանսկում գործել է, Օրենբուրգում գործել է, բայց հայը Երևանի տժան շոքի մեջ ասում է, լավ, ինչի ես պիտի տժամ արևի տակ։ Հայը որոշում է խախտի։ Եթե դու հային պարտադրում ես ամրագոտի, բայց Երևանի արագությունը միջին 30-40 կիլոմետր է, ամառվա տժան շոքին կամ ձմեռվա հաստ շոերով մարդը դժվարանում է այդ ամրագոտին գցի։ Եթե մարդը մատուցող է, այդ որ խանութներում պտտվում է, ամեն րոպե ամրագոտ, մարդը սկսում է դա արդեն մտածել։ Հիմա եթե միաստիկյանի բարձրացողը դու միշտ կարեր 90 դներ, 80 դներ, 60-ը դրել ես ու արագաչափ դել վրեն ես դրել, մարդը իրենից անկախ հենց այդ արագաչափ անցնում, արագություն 80 է հանում, որպեսզի իր ավտոն չխեղճանա բարձր, սկորոստով բարձր։ Ասածս ինչումն է, մեր պետության խնդիրը կայանում է նրանում, որ 18 թվականից են ժողովրդական իշխանությամբ, անհատների լայն մասնակցությամբ եկանք, բայց հիմա պետությունը հասարակության հետ հետադարձ կապը կորցրել է։ Իդրավթ հարթակում դնում են օրենք, հասարակության 99% դեմ է այդ օրենքին ու ամենալայն հիմնավորումներով։ Ասենք այս շրջարկի մասին օրենքը, ինչ որ այլ փոփոխություն, չէ, որ մասսայական դեմ ենք։ Հայոց պատմություն թե Հայաստանի պատմություն։ Իդրավթում այդքան դեմ եղան, մասնագետները խոսեցին, վերջ պետությունը իրանն է անում։ Այդ դրա համար էլ մարդը որոշում է խախտի։ Այսինքն հետադարձ կապը հասարակության եւ քաղ հասարակության անդամների հետ, ձեր հետ, ինչ որ մի առաջատար հաշվապահի հետ, առաջատար իրավաբանի հետ։ Գիտեք, ես միայն բարձրագույն կրթություն ունեցող մարդկանց չեմ ասում։ Հիմա մենք ունենք ավտոբուսի վարորդներ, որը իր այդ ավտոբուսի գիծը, քանի որ մի տարի է, երկու տարի է, քշել է, ինքը աչքերը փակած գիտի թե տեղ հիմա հասարակական քննարկում արեք, այդ ավտոբուսի վարորդին ներկայացրեք հասարակության, ասեք, այս մարդն է երկու տարի է գծի վրա քշում։ Այս մարդը այս կարծիքն ունի, որովհետև սենց, սենց, սենց։ Եվ այդ մարդկանց կարծիքով ձևավորեք, օրինակ, թե Կոմիտաս Շիրվանզադե խաչմերուկում ոնց է ճիշտ դեպի Դավթաշենի կամուրջ գնալ։ Այս ձեր ասածի համատեքստում, ես քանի որ մեր հետևորդներն էլ, մեզ դիտողներն էլ այս մասին չգիտեն, կուզեմ որ տեղյակ լինեն, դուք այն քիչ մարդկանցից եք, ովքեր, այսպես ասած, քաղաքացու կողքին կանգնում են ու տեղից այդ նեղ վիճակում, որ գտնվում է, մի հատ տուգանքի տակ հանգած խախտումն արել է, պետք է վճարի, այդ բողոքարկելու գումարն էլ չի ունենում, կանգնում եք կողքին, իհարկե ձեր գնահատմամբ տանում եք, որ մարդը այդ վճարը չտանի։ Ու շատ-շատ եք շփվում, նաև թերևս դա է պատճառը, որ շատ-շատ եք գործ ունենում դատական համակարգի և այդ ստատիստիկային տիրապետում եք։ Այ խախտումները, որ դուք նայում եք, ձեր ունեցած բողոքների, դատարան տարած գործերի հիման վրա, այս վատ ավելի շատ մարդը խախտում անող է, իր տեսակով խախտումն արել է, դրա համար է այդ վիճակում, թե իրականում այդ ձեր ասած իրավիճակային բնույթ կրող կողմը շատ է։ Այն որ դե հասկանալ է, չէ, որ նորմը իսկականից վատն է, դե կոպիտ ասեմ, էլի, այն որ օրինակ ամրագոտի չգծելը շատ վիճելի հարց է, էլի, պետք է ունենանք քաղաքում, չունենանք, չէ, տեսեք, որովհետև շատ հանգիստ կարող լինի պոզիցիա, որ գիտեք, ինչ կա, այդ դու 30, ասում եք, գումարվում է իրար ճակատային վթարների անվտանգության հետ կապված, մանավանդ որ էլ եմ ասում, վիճակագրություն չունենք։ Ես ինքս կարամ ձեր պես մտածեմ, որ օրինակ քաղաքային մինչև 40 արագության պայմաններում դու մարդուն չպետք է տուգանես ամրագոտի չունենալու համար, բայց չեմ կարա նաև չընդունեմ այն հակափաստարկները, որոնք կբերեն այն կողմերը, ովքեր այս կարգավորումը բերել են, պատկերացրիք, չէ՞, այսինքն միշտ կա հակառակ կողմը որոշ դեպքերում։ Բայց կա նաև այդ ձեր ասած մարդկային գործոնը, որ օրինակ տեղեր կա, որտեղ կներեք, բայց աննորմալություն, հա, 50 կմ/ժ արագություն Գյումրի Երևան ճանապարհը, ողջուններս Լևոն Բարսեղյանին, այդ մարդը պատռվավ իր բոլոր էֆիրներում ասելու, թե այդ Գյումրի Երևան ճանապարհի այդ անտրամաբանական 30-ներն ու 50-ները հավաքեք։ Նայում ես 4 շարքանի, 2 կողմանի 8 շարքանի ճանապարհը 50 ա դրած։ Լավ ասում էլի դասական Լևոն Բարսեղյանը, նորից հիշեմ, ուղղակի լավ է այդ ոլորտը, դե Գյումրի Երևան ճանապարհի վրա ես ուշուշ եմ գնում, ինքս էլ եմ գյումրեցի, ոնց որ ծաղր լինի։ Այսինքն, եթե դու այդ թվերին նայելով քշես, 4 ժամը պետք է Գյումրիից Երևան հասնես։ Բայց ո՞վ է այդ թվերին հետևում։ Հենց նայում են, ոստիկան չկա, իրանց 70, 90, 100-ը բացում են։ Ասենք Մաստարայի հատվածում նայում ես ճանապարհին չի եք դու դա դրել։ Այսինքն նորից են իմ ասածին։ Այ հենց սա է ասում, այդ խախտումների օրինակ որ դեմ եք, որն է վիճակագրությունը։ Սաակաշվիլի ռեժիմի օրոք այնքան այդ հասարակության հետ կապը արագ եղավ, դինամիկ եղավ, իսկ մեր մոտ չկա։ Հիմա մեր մոտ մի հատ հաշվապահը կամ մի լավ իրավաբանը, որ լավ գիտի պրակտիկան, ասում է ժողովուրդ, սա չի աշխատի, որովհետև անում է պետությունը, հասնում է, տեսնում է, չաշխատեց, հետո կառավարության նիստում վարչապետը բողոքում է, թե գիտեք, ասում մենք սխալվելու իրավունք ունենք, ամեն ինչ չի կարելի նախապես, պետք է հասնենք, տեսնենք, ընթացքում սխալը բացվի։ Ոչ, ես դրա հետ համաձայն չեմ, սա փորձադաշտ չի։ Լավ, օրինակ խորհրդային ժամանակներին ոնց էին մի օրենսդրական մեխանիզմ ստեղծել վրա գիտություն էր աշխատում, տեսական հիմքը, պրակտիկ հիմքը, գործնական, չգիտեմ, ֆինանսական եւ այլ։ Չպետք է դու գնաս սենց աչքերդ փակ միջանցքի վերջում գլուխդ խփես պատին, նոր տեսես, որ այդ միջանցքը պատով է ավարտվում, հետ գաս։ Դու պետք է 10 մետրից տեսես, որ պատը դադարեցնես ընթացքդ, հետ գաս։ Ահա հիմա հասանք պատին։ Այս համատեքստում ուզում եմ նաև, քանի որ պատին ենք բախվում, հասկանանք, թե ինչ իրավական կազուստներ կան սահմանված, որոնցով այսօր մարդկանց ուղղակի պատին են դեմ տվել, կասեցում, զրկում, հա, մարդիկ պարզապես են որ հասկանում են կան խախտումներ, որից հետո բնական է, որ այս մարդուն պետքա զրկես, էլի։ Բայց ունենք խախտումներ, որոնց պիտի չզրկվեն, զրկում են, ունենք, որ պիտի զրկեն, չեն զրկում, ու մեր շատ քաղաքացիներ նաև այս կասեցում, զրկում տարբերությունը իրավական տերմինոլոգիայի լավ չեն պատկերացնում, կխնդրենք նաև համ խոսեիք այն առկա էական բացերի մասին, հեն որ ստեղ զրկում են, որ պիտի չզրկեին, ստեղ կասեցնում են, որ պիտի զրկեին։ Եվ նաև այս սրանց տարբերությունների մասին, որ մեր քաղաքացիները։ Դե սկսենք ոնց որ ասում է սկզբից։ Օրինակ վարչական իրավախախտումներ կան, որոնք եւ բարոյապես են պարսավելի եւ անընկալելի են եւ չպետք է արվել։ Կներեք, հարբած ղեկին նստելը ես սկզբունքորեն չեմ ընդունում։ Ինձ ճանաչող մարդիկ գիտեն, որ ես ամբողջական նոր տարիներ է լինում, որ մեկ բաժակ իսկ չեմ խմում, որովհետեւ դու ես մեքենայի ղեկին եւ իրավունք չունես, սկզբունքի հարցը, իրավունք չունես խմելու։ Հիմա եթե մարդը հարբած նստում է ղեկին, ես դա չեմ ընդունում, թող ինձ ներեն հարբած երբեմն քշողներ, բայց ես դա չեմ ընդունում, դա այնպես սարսափելի բաների է բերում, մարդկային, դա անընդունելի է, աններելի է։ Մարդը եթե ղեկին ասում մի խմի, մեքենատ կանգնեցրա գնա նստի խմի, խնդիր չի։ Հիմա հարբած ղեկին նստելու համար տուգանվում է 29000 եւ 3 թե 4 բալ, չեմ հիշում, հիշողությունով եմ ասում, էական չի, բայց ասենք պատահաբար եթե մարդու մեքենայի վրա երկու համար չկա, մարդուն զրկում են, վարորդական իրավունքից զրկում են, չեն է կասեցնում, զրկում են։ Օրինակ, եթե ես պաշտոնյա լինեի կամ լինեի այդ որոշումը բերողներից մեկը, կասեի դա էլ անում ենք, որ գողությունները կանխարգելենք, որովհետև համարները հանում են, գնում են գողություն են անում, մենք ուզում ենք իրանց գտնենք, չենք կարող գտնենք, այ դրա համար էլ բերել ենք, վատ բան ենք արել։ Չէ, իրականում գիտեք, իրականում այս թվին տենց մասսայական գողություններ տրանսպորտի կիրառմամբ չկա։ Իրականում այդ նորմը գիտեք որտեղից է եկել, հետ հայրենական պատերազմին հաջորդող շրջանում խորհրդային միությունում մի հատ տարածված հանցագործություն կար, մի 10-15 տարի գնում էր բեռնատարների վրա, հանդիպման վայրը փոխել չի կարելի, հայտնի ֆիլմում այդ էպոխան լավ ներկայացված է։ Բեռնատարների համարը փոխում են, գնում են գողության։ Դրա համար ի դեպ նաև այն նորմը եղավ, որ բեռնատարի թափքի վրա պիտի թվերը գրվի, հիմա հանել են այդ նորմը, որտեղ արդեն աբսուրդի է վերածվել։ Հիմա դա չկա։ Հիմա մեր մոտ դա այդքան արդիական վիճակ է, որ երկու համարը հանելու համար մարդուն զրկես, լավ, մեծ գումարով տուգանի, 200,000 դրամով տուգանի, լավ, 6 ամսով կասեցրա, չգիտեմ ինչ արա, բայց զրկելը դա գիտեք ինչ է նշանակում, զրկելը նշանակում է, որ դու այնպիսի մի բարոյապիղծ բան ես արել, որ քեզ էլ մենք չենք տալի, գնա մի տարի պատիժդ կրի, հետո կգնաս իրավունքդ կանց։ Դե հավանաբար դուք ահազանգեր շատ ստացած կլինեք, դուք էլ տեղյակ կլինեք, այդ զրկելունն էլ, հա, եթե դիտարկենք այդ նույն առանց համարանիշի, հենց հիմա գիտենք ինչ մեծ քանակությամբ մեքենաներ են գալի, նաև հերթեր են, մարդը պարզապես մեքենան հանում է եւ պարեկային ծառայությունը շատ լավ իմանալով դրա մասին գնում է հենց այդտեղ, հա, այսինքն 5 մետր են, որ ակնհայտ մարդը ուզում է դիրքավորել։ Իսկ դուք գիտեք, որ նման դեպքում տուգանում են նաև տեխասմոտր չունենալու համար։ Դուրս ես գալի, ներս ես գալի, գիտեք, չի, նայեք, մարդը իր մեքենայով դուրս է գալի, մայիս ամսին դուրս է գալի Հայաստանից, Իր տեղ զննումը ավարտվում է մայիսի 31-ին, ինքը այդ պահին Ռուսաստանում է։ Հայաստան է մտնում հունիսի 1-ին։ Ինքը այդ պահին հենց սահմանից մտավ իրավախախտ վիճակում արդեն, ինքը չի կարող մաքսատանը տեղ զննում անի։ Գոնե մի քիչ քշում է, որ մոտակա տեղ զնման կայան հասնի, իրեն տուգանում են։ Այսինքն տեղեր կա, որ պետությունը պետք է ազնիվ լինի քաղաքացու հետ։ Դու մարդու համար պայմաններ ստեղծի, հետո նոր պատժի, եթե մարդը դա չի կատարի։ Հիմա ինչ վերաբերում է կասեցման եւ զրկման հասկացություններին։ Ուրեմն կասեցումը դա 6 ամսով է լինում, գործում է անմիջապես, հունիսի 1-ին քեզ կասեցրեցին, օրը վերջացավ, հունիսի 2-ից կասեցված է քո իրավունքը, վերջ։ 6 ամիս, այսինքն հաշվում ենք 6 ամիս եւ այդ հաջորդ օրը, 6 ամիս հետո հաջորդ օրը քո վարդական իրավունքը մեխանիկորեն բացվում է։ Սա ոչինչ, ծանր բան է, 6 ամիս մեքենա չես քշում, բայց նորմալ բան է։ Զրկումը տևում է 1 տարի, դու զրկվում ես ընդհանրապես վարորդական վկայականից, 1 տարի պետք է պատիժդ կրես, 1 տարին անցնելուց հետո գնաս եւ նորից հանես վկայական։ Եւ եթե կասեցման դեպքում այդ օրը գալիս է եւ դու մեխանիկորեն վերականգնում ես, իսկ այդ վկայական հանելը նույն ընթացակարգով է, այսինքն նույն հերթերը կանգնելով, հերթեր, գործնական, այսինքն մի 2 տարի զրկվեց։ Շատ տհաճ իրավիճակ է, ասեմ։ Բայց հիմա նայեք, համարի համար մարդուն այդ վիճակում գցելը ես համարում եմ անարդար եւ սխալ բան երկու համարի համար։ Մեծ թիվ տուգա, լավ 6 ամսով կասեցրա, այդքան սարսափելի բան արե, 6 ամսով կասեցրա, բայց զրկել ընդհանրապես, այսինքն դու ասում ես դու այնպես ես խարխտե վարդական կանոնների չգրված ու գրված բարոյական նորմերը, որ իրավունք չես մեքենա քշել, այն է մի տարի, հետո նորից գնա, դա շատ խիստ է։ Հա լավ, ասենք խմածության համար հասկացանք, լավ, հասկացանք, իրոք էլի մարդը գուցե պետքա պատժվի մի տարի չքշի, որ այլևս չխմի, բայց երկու համարի համար զրկում։ Հետո հիմա վերադառնանք մեկ այլ խնդրին, ցավոք այս բալային համակարգը շատ ակամա վարչարարների ծնեց եւ նույնիսկ ակամա հանցագործների ծնեց մեր երկրում, ցավոք։ Ուրեմն ցավոք ունենք իրավիճակներ եւ մարդը պատշաճ չի ծանոթվում իր տուգանքների մասին։ Մեր պետությունն էլ նման մի կարգավորում ունի, դեռևս տասականների, ասում ես քեզ մի անգամ փոստով ուղարկում եմ, ընդունեցիր, ընդունեցիր, չընդունեցիր, հետագալի դրվում է ազդարար, իր ժամկետն ասում է իրավական հետագ։ Այսպես մարդը հավաքում է իր վրա բալեր, սովորաբար լինում է տարիքով մարդկանց մոտ, ինտերնետից հեռու մարդկանց մոտ, մեկ է մի գեղեցիկ օր ոստիկանը կանգնեցնում է պարեկային, այս մարդը սիրուն հանում է իր պրավեն ցույց է տալի, ամեն ինչ նորմալ է, պատրաստ է վիճել մի հատ ամրագոտի ստանալ, մեկ ասում է, գիտես ինչ, հարգես, քո վարդական վկայականը կասեցված է, դու էս պայն հանցագործ ես։ Հ քրեական օրենսգրքի 344-րդ հոդվածի առաջին մասով նախատված հանցանք ես կատարել, այս մարդը միանգամից մեջքի վրա ընկնում, այսինքն ոնց հանցագործ եմ, սա կյանքս իրավապահ քաղաքացի եմ եղել, ասում է հանցագործ ես, կասեցված վարդական վկայականում մեքենա ես քշում, որը հանցագործություն է։ Կասեցվածով էլ զրկվածով վարելը քրեական։ Այո, եթե դու ընդհանրապես չունես, վարում ես վարչական է, բայց եթե կասեցված կամ զրկված ես եւ վարում ես քրեական, այսինքն պետությունն ասում է, եթե չունես վարչական է, թեև դա էլ են ուզում փոխեն, բայց դա այլ հարց է։ Բայց ասում է, եթե դու կասեցված ես, դու պարտավոր ես պատիժդ կրել։ Քշեցի ու գիտեք ինչ հսկայական, ինձ զանգում են դասախոսներ։ Նայում ես մարդը լուրջ դասախոս, գիտությունների տեխնացու քրեական հոդվածը, որ ես շարունակած գնում է բանի, հարցաքննության քննիչի մոտ։ Դուք չեք պատկերացնի ինչ իրավիճակներ են լինում։ Լուրջ մարդը դողդող, զանգում է ինձ խուճապար կինը, ասում է, ես հիմա հանցագործ եմ, լուրջ եմ ասում, հանգստացնում ես, ասում ես, տիկին ջան, հանգստացեք, նույնիսկ ամենավատ բանը, որ ձեզ սպասում է, դա մեղադրական դատավճիռն է, ճիշտ է, ինքը ունի ազատազրկում սանկցիոն, բայց բարեբախտաբար եւ նորից փառք ու պատիվ նորից մեր դատավորների, այո, էլի փառք ու պատիվ, որ հասկանում են, չի կարելի բանտեր լցնել այդ մարդկանց։ Հա չարամիտ է մարդը, մի անգամ բռնվավ նորից, նորից, հա տար մի տարի նստացրա, որ խելքի գա, բայց նայում ես նորմալ սիրուն աղջիկը գեղեցիկ քշել է իր կամքից անկախ, դողդողալով զանգում ասում է, ես հանցագործ եմ, հիմա ինձ ինչ ա լինելու։ Ասես մի անգամ 37 թիվ Ստալինն է գալի մտքին մեջ, ասում ես, այս աղջիկը ինչ գիշեր է անցկացնում, ասես հանգստացնել։ Թեև ասեմ, ինչքան էլ դու իրան հանգստացնես, ցավոք հիմա ես ձեզ ասեմ, քանի որ այս պրոցեսին ես շատ եմ հետևում, 20 թվականին, երբ որ այս պրոցեսը մտավ բալային եւ 20-ի վերջում այս կասեցված, այս այսպես կոչված հանցագործները հայտնվեցին, այն ժամանակ մեր դատախազությունը պրակտիկա ուներ, նման գործերը ոչ ֆորմալ ձևով չէր հասցնում դատարան, 10-ից 9-ը այն այդ պատահական մարդկանց, այսպես ասած, արանքից հանում էր, չգիտեմ, չարամիտ մարդուն կտաներ դատարան։ Հիմա վերջի տարիներին ցավոք ավելի դաժանացել է, քննչական կոմիտեն գործեր դատարան է հասցնում հիմա։ Եւ դատարանը բարեբախտաբար դատավորները դեռևս ազատազրկում չեն տալի, բայց գիտեք, դա բացասական է։ Նախ մի քանի 100,000 դրամ տուգանք է։ Օրինակ, կարող է 400, 700, 800,000 տուգանք, փոքր գումար չի։ Երկրորդ, իրավաբանորեն մարդու վրա լինում է մեղադրական դատավճիռ։ Հիմա Գիտեք, դա իրավական հետևանքներ կարող ունենալ։ Օրինակ, փաստաբանի վրա, փաստաբանի կամ իրավապահ համակարգի աշխատակցի վրա եղավ մեղադրական դատավճիռ, նա պաշտոնից զրկվում է, լիցենզիայից զրկվում է։ Էլ չասած դեսպանատուն ես մտնում, որ Ֆրանսիա գնաս, զապրոս է անում, մեկը ասում են, էս հանցագործ է այս մարդը։ Դե արի Ֆրանսիայի կոնսուլին բացատրի, որ գիտես հանց։ Գիտեք, շատ շատ քիչ է լինում, որ մեր հաղորդումը հնարավորություն է տալիս ուրախ նոտայով ինչ-որ բան ավարտել։ Ես ուզում եի ասեի, որ այսօր լավ էր, բալային համակարգից չխոսեցինք, որովհետև աղորդների իրավունքների պաշտպանությունն էլ շատ լայն ոլորտ է։ Մեր սպառողների իրավունքների պաշտպանության ոլորտում մենք երևի արդեն 30 թողարկում արել ենք ու էլի կանենք։ Բնականաբար լրիվ նույնը կարող է լինել ու անպայման թեմային կանդրադառնանք։ Այսօր վերջում շատ լավ նորից հիշեցինք, որ բարեբախտաբար դեռ ունենք դատավորներ, ովքեր հնարավորություն են տալիս անգամ նման հաղորդումները մենք պոզիտիվ նոտայով ավարտենք։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար, հարգելի հետևորդներ, բաժանորդագրվեք մեր ալիքին, հետևեք մեզ, ծանոթ կլինեք սպառողական ոլորտում ինչպես ուղիղ, այնպես էլ անուղղակի խնդիրներին, այդ թվում վարորդների իրավունքների պաշտպանության հետ կապված հարցերին։ Մինչ հանդիպում։